պաշտոնյաները նորից այդ արեցին, որ Ադրբեջանի տարածքային ամբողջականության հիման վրա պիտի լուծվի քննություն։ Այսինքն ուլտիմատիվ հայտարարություն թողավ եւ նորից շարունակվում են ասել շփումներ այդ ռազմակազմները, որը նրանք ստիպված են պատասխանել, ասենք, արժելի ինչ-որ քաղաքականություն, բայց ինքնին իրենք չկանում է բարձրություն։ Բայց ինչու Ադրբեջանը այդպես անում, ասենք, ինչ է կատարվում տարածաշրջանում։ Ես կարծում եմ, մի հարց եմ ուզում,